եթե փառատոնի ժամանակ իրենք կարող են տեսնել կատաստրոֆ ներկայացում իրենց համար, որից իրենք կարող են ինֆարկտ ստանալ, էլ, այսինքն ինչ որ մերկ մարդիկ բեմում վազում են օրինակ։ Եթե ընդ ինչ որ կես կուրծք ցույց տան, իրենք կսկսեն նամակ գրել ոչ թե նախարարին, այլ կգրեն Փաշինյանին միանգամից նամակ, այս ինչ է կատարվում մեր Սուրբ բեմում, բան եւ այլ եւ այլ եւ այլ։ Ռեալը մտածում դրա մասին, ինձ պետք է շքանշան տան։ Ինչու սովետը լիներ, վաղուց արդեն կար, պարզապես կասեն, քան տարեկան ես 50, քան տարես անում 20, հա այդ էլ է։ Հոբելանական, հա վերցրու, այս էլ քեզ բան։ Փող չենք դա ես կտանք, դրանց լավ բան։ Որովհետև իհարկե ես արժանի եմ։ Ուշադրությունը դեպի ուրիշ ոլորտը, քանի որ մենք չունենք նույնիսկ մշակույթի նախարարություն, մենք ունենք բազմավոլորտ նախարարություն։ Քաղաքապետարանը ինչպես միշտ ինակտիվ է Երևանի։ Ինքը մտածում է Հայֆեստը բանում է, Սիսիանում է կայանում երևի էլի։ Ասում ես,